Բարև ձեզ երելի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Post-Scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ ձեռուցակից Նյազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը, շնորհակալություն Թևան Պողոսյան։ Շնորհակալություն Հավե։ Կառավարության ծրագրից չենք կարող այդ թեմայից խոսապեն։ Դուք կարող եք ասել կետեր, որոնք ձեզ համար կտրականապես բացարձակապես անընդունելի են այդ ծրագրում։ Ինձ թվում է, եթե նայենք ընդհանուր գաղափարի մեջ, բոլոր կետերը ինչ-որ չափով միտված են ավելի լավ Հայաստան պատկերացնելու համար։ Ուղղակի արժանահավատության խնդիրների հարց է, եթե նայենք, հա։ Եթե ծրագրավորում ես տարեկան 5% տնտեսական աճ, ապա չես կարող գրել, որ առնվազն 3 տարվա ընթացքում կկարողանաս հասցնել 10% աղքատության նվազացման խնդիրը։ Հաշվի առնելով, որ 1% տնտեսական աղքատության կրճատման համար առնվազն պարտադիր է 2.5% տնտեսական աճ։ Այս մաթեմատիկայով մենք պետք է 3 տարվա շրջանակում հասնենք 25% տնտեսական աճի, երբ որ նույնիսկ եթե 5%-ով հաշվարկենք, դա 15-ը։ Արդեն գալիս է բաներ, որտեղ շատ ժամանակ զգում ես, որ թվերը ուղղակի ավելի սիրուն պատկերացման խնդիր են դրած։ Այ կներեք, ես պարզապես որքան հասկացա գաղափարախոսությունը, շեշտը դրում է ոչ թե ՀՆԱ-ի վրա կամ բյուջեի վրա, այլ սոցիալական խնդիրների վրա։ Օրինակ, եթե մարդկանց փոքր բիզնեսին ազատեն հարկերից, ապա առանց ՀՆԱ-ի որոշակի աճի այդ մարդիկ չվճարելով, հա, հարկեր, դուրս կգան այդ աղքատության շեմից։ Այ դա էլ գաղափարը, համաձայն եք թե չէ։ Նայեք, գաղափարը պետք է նայենք հետևալով։ Մենք կարող ենք սիրուն գրել վաղը բոլորի աշխատավարձը բարձրացնում ենք, չգիտեմ, սարքում ենք $1,000 եւ բնականաբար որևէ աղքատ մարդ չլինի, բայց ինչ տեղի կունենա տնտեսության հետ, եթե դա նույնիսկ գրենք եւ անենք։ Այ հետեւի խնդիրները պետք է իսկապես ընկալել։ Երբ որ շարժանակ ասում են, այսքան մարդու աշխատավարձ բարձանալու է, երենք ավտոմատ դուրս կգան աղքատության շեմից, բայց չէ որ կա ինֆլացիոն գործընթացներ։ Եթե աշխատավարձը բարձրացնի, այո, առանց որևէ մնացած տնտեսության պատրաստակամության շրջանակում եւ որևէ մեկը չի կարող այսօրվա դրությամբ երաշխիք տալ, որ նույնիսկ ավելի մեծ գումարով ձեռքի դու ավելի քեզ աղքատ կզգաս, քանի որ քո գնահատական ունակությունը ավելի նվազ է լինելու։ Դա այդպես է, պարոն Պողոսյան, խոսքը հարկերի մասին է, հարկերից ազատելու, այսինքն մարդիկ կկարողանան իրենց գլուխը պահեն, իրենց կրպակով եւ այլն։ Շատ լավ է, եթե կարողանան պահեն, բայց չէ որ դու չես կարա նաեւ շուկան թողես առանց հաշվարկների եւ առանց խնդիրների, ինչ է տեղի ունենալու մնացածների հետ։ Այնու ամենայնիվ պետք են համապատասխան մեխանիզմներ լինել, երբ որ մարդիկ հասկանան, որ այս կոնկրետ պայմանները կատարելով ես ազատվում եմ հարկերից, կամ ես հնարավորություն եմ ունենում վճարել, ասենք, չգիտեմ, այնտեղ 3.5%-ի շրջանակներում, բայց այնուամենայնիվ ես պետք է հաշվետվությունս պայմ իմ խնդիրներս անեմ եւ առնվազն փորձեմ ազնիվ լինել իմ առած աշխատանքի մեջ։ Դուք չեք հավատում, որ մարդիկ կարող են ազնիվ լինել իրենց աշխատանքում։ Այսօրվա դրությամբ մենք ոնց որ թե սովորացել ենք այլ բաների։ Նույնիսկ այն փոքրիկ եւ միջին բիզնեսմենները, երբ որ շատ ժամանակ խոսում ես, վստահ եմ, որ եթե հնարավորություն ստացվի, իրենք կմտածեն ոնց անեն, խուսափեն արդեն։ Եվ չեմ փորձում մեղադրանքը դնել, դա ընդհանուր համակարգ է եկել տեղին հասել, որտեղ մարդիկ իսկապես անկալումների մեջ չեն զգում ինչ է նշանակում վճարել հարկ։ Մի բան եմ ասում, եթե ես հարկ չեմ վճարում, ինչքան է իմ լեզուն լինելու երկար պահանջեմ իմ իրավունքները։ Ես այստեղ կցանկանայի, որ ահա մեկը հարկ վճարի, բայց դրա հետ միասին պահանջարկ լինի վճարված հարկերի համար համապատասխան ծառայությունները որակյալ ստանալու։ Ինչո՞ւ է այս մի գաղափարը ավելի ճիշտ կլինի, որ խնդիրը չլինի միայն եկեք հարկեր մի վճարեք։ Դա անճարակության լուծում է ըստ իս։ Պետք է հարկերը վճարեն, բայց եկեք այդ վճարած հարկերի համար համապատասխան միջավայրը ստեղծենք, դաշտը ստեղծենք եւ ծառայությունները մատուցենք այնքան որակյալ, որ մարդը իսկապես հպարտությամբ վճարի եւ ասի ես հարկատու եմ։ Ի վերջո չմոռանաք, որ ցանկացած պետության գաղափարախոսության հիմքի մեջ դրած է, որ եթե դու ուզում ես ունենալ սուվերեն երկիր, դու պետք է պատրաստ լինես վճարես այդ երկրի համար եկող վճարը դարձնել։ Հա, եթե դուք ասում եք, որ մարդիկ կխապեն իրեն շրջանացումը կթաքցնեն, որը իհարկե մոտ է իրականության, բայց մենք շատ հեռու կարող գնանք։ Շատ ժամանակ իրեն կարող է ստիպված լինեն դա անելու, չկարողանալով օրինակ պահանջել խոշորներից, ասենք, ապրանք հաշվագրերի ճիշտ բոլոր փաստաթղթերը, քանի որ այնտեղ շուկայում են մարդիկ կան, որոնք փորձելու են, ասենք, ինչ-որ չափով այսօրվա դրությամբ առատրից ստանան
դրսից իրենց բարեկամներից ապրանքներ եւ փորձում վաճառեն մարդիկ կամ որոնք շատ ժամանակ անում են ծառայություններ, հա, անհատներից ինստիտուտներ մուծեցին, երբ որ շատ իշխոր այն իմաստով որ մարդիկ փորձեն ավելի իրենց գործնեության բան, բայց վստահ եմ այս ուղղությամբ շատ ու շատ մարդիկ կան որ ուղղակի իրենց տանն են վերանորոգում անում ուղղակի շորալ խնդիր են անում։ Մենք պետք է մտնոլորտ փոխենք, մարդկանց մտածելակերպ փոխենք։ Իսկ դա գալիս է, երբ որ պետությունը սկսում է իսկապես ծառայել։ Պետական ծառան, ծառայողը, դիտակցում է, որ ինքը այդտեղ է նրա համար, որ ծառայի հանրությանը եւ հասարակությանը որակյալ ծառայություններ մատուցելու եւ դա անի ազնիվ։ Հենց այդ փիլիսոփայությունը կորում է մեր մեջից, այդ մտածողակերպը գոյություն չունի։ Մնացած ցանկացած օրենքների շրջանակները մի խումբ կօգտվեն նրանից, որ հարկերից կազատվեն, մյուս խումբը բնականաբար մտածելու է ոնց անել դառնալ այդ փոքրներից, օգտվել նրանից, որ հարկեր չվճարել։ Եվ կարող է իշխոր միջին գործարանը կամ միջին ձեռնարկությունը փորձի սարքի, որ փոքրի կամ իշխոր խնդիրն է։ Մենք ունեցել ենք դա ախր, այս 23 տարվա մեջ պատմությունում եղել է, որտեղ ամեն անգամ մի բան փոխելուց մտածելով դեպի լավը այլ հետևանքներ ենք ունեցել։ Եվ ցավոք սրտի մեր սեփական սխալների վրա էլ ոնց որ թե սովորելու ժամանակ չենք հասկանում, որ չես կարող ձևելով օրենքդ հազար ձևով լուծումներ գտնես։ Շատ ժամանակ պետք է այդ օրենքը շփրտել եւ նորը գրել, զրոյից սարքել, նոր մտածելակերպ ներմուծել։ Լավ, բիզնեսներին հարկերից ազատեցինք։ Մեր դատական համակարգը կարողանանք այնպեսին անել, որ ինքը իսկապես լինի անկախ, եւ այդ նույն փոքրիկ բիզնեսմենները կարողանան իրենց շահերը պաշտպանել դատարանում։ Մենք դեռ ձերո կգնանք, հետո կասեք լեգիտիմությունը չէ իշխանության, բայց այդ մարդիկ, որոնք խափում են եւ հարկեր չեն մուծում, եւ մեծ ու փոքր, նրանք նաեւ կարող են 10,000 դրամ վերցնել ու գնալ քվեարկել, այդպես չէ՞։ Բնականաբար դա ընդհանուր դրա համար եմ ասում, մենք պետք է մեր մտածելակերպը փոխենք։ Այ երբ որ ես հասկանամ, որ ես իմ վճարած հարկով եմ այդ ծառայությունը պարտադրում, այդ 10,000 դրամը իմ համար կլինի չնչին գումար, որովհետեւ կասի ես գիտես քեզ ինչքան եմ վճարել։ Ես իմ հարկերից ես քեզ արդեն վճարել եմ, գնա ծառայի խոստումներդ կատարի եւ եղիր ազնիվ։ Եթե ոչ կլինեն համապատասխան մարմիններ, որոնք հարցը կլուծեն, իսկ ինչ են այդ մարդիկ այդ գումարը վերցնում։ Ընդհանուր գաղափարը օգտվենք։ Մեկ է ծառայություն չեմ ստանում, մեկ է ոչ մի բան չեմ ստանում, գոնե ես էլ լինի։ Հա։ Այսինքն դուք լավատես չեք, այսպես ասած, կառավարության նոր ծրագրի եւ գործունեության վերաբերյալ։ Ես ընդհանրապես կյանքով մեկ համարվել եմ օպտիմիստ, այն ինչ ասած, անուղելի օպտիմիստի շրջանակի մեջ եւ հավատում եմ Հայաստանի փառությանը, բայց իրականում չկա վստահություն, որովհետեւ վստահությունը ձևավորվում է գործողություններով։ Այսօրվա դրությամբ որևէ գործողություն չկա, որը ասեմ ինձ վստահությունը ներշնչելու։ Մի ամիս հետո կարող է գործողություններ լինի, ասեմ օրինակ, ինչ որ մի հատ հույսին նշանակ կա, բայց այս պարագայում այսօրվա դրությամբ ոչ։ Դաշնակցությունը օրինակ ասում է, որ ամենավատ բանը, որ գրված է ծրագրում, որ գրածը պարտադիր կուտակային։ Դուք եք կարծում, որ դա այդքան խոցելի տեղ է։ Այդ խոցելի գաղափարը այստեղ գալիս է մեր բոլորի ընկալումից, ինչ է նշանակում կենսաթոշակային բարեփոխումներ։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, որ պարտադիր բառը իր մեջ ունի փիլիսոփայություն, վարկագիծ ձևավորելու եկամտահարկն ու սոցիալական հարկն էլ է, հա, իրանից պարտադիր երևույթ ներկայացնում կամ տարբեր վճարումները, որոնք մենք անում ենք։ Խնդիրը պարտադիր բարի հետևից չի ընկած, այն փիլիսոփայությանն է, որը կենսաթոշակային բարեփոխումների մեջ ընկալելի եւ ընդունելի բոլորի կողմից։ Եթե որ ես իսկապես գիտակցում եմ, որ այո, ինձ այս համակարգը լավն է, ես այս համակարգին հավատում եմ եւ հավատում եմ, որ այս իմաստով ամեն ամիս վճարումներ անելով կամ, չգիտեմ, այլ մեխանիզմների շրջանակներում ես ինձ կապահովեմ ավելի բարեկեցիկ թոշակային ժամանակահատված իմ կյանքում, քան թե գումարներ փախցնելով եւ ինքս իմ համար մտածելով։ Ի վերջո, հարուստ մարդիկ, ովքեր ոչ են իմանում գումարը որտեղ ծախսեն, ի՞նչ են անում։ Տանում են, դնում են բանկում։ Պարտադիր չէ կամավոր բանկում ներդրման մեխանիզմ է գալիս։ Երբ որ գումարը չի բավարարում քո սոցիալական ծախսերին, դու բնականաբար դա չես կարող անում անել։ Պարտադիրը այստեղ վարկագից է դաստիարակում։ Բայց ինձ թվում է, մեր մեջ փոխվեց այդ ամբողջ փիլիսոփայության խնդիրը, որ մենք այդպես էլ չփորձեցինք ազգովի քննարկենք կենսաթոշակային բարեփոխումը։ Այն բառը այդքան կարևորության խնդիր չունի։ Իսկ հիմա ուղղակի դա վարկագիծը արդեն նաև կառավարության կողմից, մի կողմից ասելով, որ եկեք նայեք, մենք փորձում ենք զիջումների գնանք այդ երևույթը հանում ենք, բայց դրա հետ միասին փորձում են ասել, որ կանխա
գուշակում ենք, որ այնպիսինն է լինելու։ Եթե ասել ենք, որ հիմա չի լինելու, միգուցե նորից վերադառնալու ենք այն համակարգին, չգիտեմ, բայց եկեք մի հատ նստենք, քննարկենք, մի հատ բոլոր մեխանիզմները նայենք, հասկանանք դրականը, բացասականը, փորձենք տարբեր ուղիներ փնտրենք։ Եվ այն ինչ որ կլինի ընդունել ամբողջ հասարակության համար, դա էլ կլինի։ Անվանումը դրանից հետո արդեն պետք չի, որ ռուսերն ասած իմենարիցացին է դառնա, որ մենք ամեն անգամ պիտակավորենք ամեն խնդրի դրանից հետո նորից մենք քննարկումներ ունենք ազգային ժողովում պարտադիր աուդիտների համար, որ 1 միլիարդ դրամ շրջանցում։ Ոնց որ թե պարտադիր բառը մեզ հետադարձում են, ասում են, այստեղ պայքարում եք պարտադիրը հանել, այստեղ պարտադրում եք պարտադիրը, այդ երևույթը պետք չի փչացնել։ Մենք բարերի հետևից պետք չի բարերը իրենց իմաստային խնդիրներից փոխելը։ Մենք երևույթներին պետք է կարող ենք նայել, եւ այստեղ խնդիրը այն պետք է լինի, որ օր առաջ պետք է նստեն, քննարկեն, խմբերը ձևավորվեն, տարբեր շերտեր հասարակության ներգրավեն քննարկման մեջ, ունենան բան ասելու, շատ լավ է, նույնիսկ չունենան, բայց ավելի մեծ պատկերացում կունենան, ինչի մասին է խոսքը։ USAID-ին կարծես թե մեծ փողեր է տրամադրել, որպեսզի մենք այդ ամուրջը քննարկենք։ Իսկ մի շատ հետաքրքիր գաղափար է, թե որտեղ պետք է նայեն, թե ու որտեղ գնացին գումարները, ինչ պատահեց դրա հետ։ Ինչ իմ մտքով գիտեք ինչ է ասել այս հարցի շուրջ։ Կառավարությունը կեսը կառավարությունն է տալիս, կեսը քաղաքացին, չէ՞։ Կառավարությունը շարունակում է այդ 5% մուծել, այդ մարդկանց աշխատարձի 5%-ը։ Ենթադրենք անցնում է մի տարի, կառավարությունը հարցնում է. ես մի տարի մուծել եմ, սիրելի քաղաքացի, ուզում ես միանալ։ Եթե ասում է այո, ապա նա իր այդ մի տարվա այդ բանը միացնում է։ Եթե չէ, ասում է լավ, ես իմ փողերը, որոնք ես 5% մուծել եմ, կառավարությունը, պետությունը հետ եմ վերցնում։ Կլինի այդպես։ Նայեք, առաջինը մենք ունենք ստամբուլական դատարանորոշում, որտեղ դրել է վերջնաժամկետ, դա սեպտեմբերի 30-ն է, որտեղ մենք պետք է կարողանանք նոր օրենք արդեն ունենանք, պատկերացում հանրային հասարակությունը գիտակցի, որ այո, այս ամբողջը այն մոդելն է, որով մենք բոլորը ցանկանում ենք աշխատել, կարող են փոքրիկ խմբեր լինել, բայց այնուամենայնիվ 80% եթե կողմ լինի, վստահաբար ասենք կարելի ասել այս մոդելով կարելի աշխատել։ Հիմա կառավարությունը ասում է, ես վճարում եմ, քանի որ մենք ունենք պայմանավորվածություններ կամ մեխանիզմ, ես այսօրվա դրությամբ մի մեխանիզմս, որ փոխեմ, ես չեմ կարողանալու դրա խնդրի շրջանականել, չմոռանաք, որ պետությունը այսպես թե այնպես պարտավորված է վճարել կենսաթոշակներ, հա, մենք սոցիալական, բայց ոչ կուտակել, բայց ոչ կուտակային հաշխել։ Հիմա այդտեղ հարց է գնում, արդյոք եթե դու կուտակել ես իմ անվան վրա, դու կարաս դրա հետ ուրիշ բան անես։ Այն օրը, երբ որ դա գրվում է Թևան Պողոսյանի անունով, դա պետք է այլևս լինի Թևան Պողոսյանի, եւ նույնիսկ ես մասնակցեմ, չմասնակցեմ, դա այլևս պետք է դառնա իմ գումարային խնդիրը։ Այստեղ մենք մեծ քննարկումներ ենք ունենալու այս ամենի վերաբերյալ, եւ մի կողմից հույս պետք է, ասենք, ասած, ձևավորենք բոլորիս մոտ, որովհետեւ առանց դրական ապրելը, դրական սպասելիքներ, որ իսկապես կգտնվի այն մեխանիզմը, այն մոդելը, այն ֆորմուլան, որով կնկալելի կլինի բոլորիս համար։ Եվ այստեղ մեզ դիտքը ամեն օր քննարկել դրա մասին, ամեն օր բոլոր շարժումները, որոնք դեմ են եղել, կողմ են եղել, պետք է կարողանանք բոլորս միասին փոխենք դեպի հանուն։ Ի վերջո, սա այն է, ինչով մեր երկրի ապագա տեսլականի ձևավորումը պետք է լինի։ Երբ որ մարդիկ ասում են, ես չեմ հավատում 25, 30, 40 տարի հետո, որ որևէ գումար կստանամ, դա նշանակում է ինքը չի հավատում Հայաստանի Հանրապետությունը լինելու։ Այն որ որևէ իշխանություն դժվար այդ 30-40 տարի ֆիզիկապես նույնիսկ ձգեն այսօրվա իշխանավորները, ապա այս պարագայում մենք պետք է հասկանանք, որ խոսքը գնում է իմ անձնական տեսլականի մասին Հայաստանի, այլ ոչ թե որևէ մեկը ուրիշի։ Ա մարդիկ հիմք չունեն այսպիսի կասկածներ ունենալու այդ մաքսային հովերով եւ այլն, գուցե ռուբլի լինեն, գուցե Ռուսաստանի մաս լինեն, կամ չեմ սովետի, նոր սովետի մաս լինեն, կան ինչ որ ասացիք, նշանակում է, որ դա այլևս Հայաստանի հարկը չի լինի։ Եթե այդ մարդը այդպես է մտածում, բնականաբար մենք այլ խնդիր ունենք ձևավորելու քաղաքացու շրջանակ եւ հասկանալու ինչ Հայաստանի Հանրապետության ունի նշանակում ընդհանրապես ցանկացած քաղաքացու համար։ Այլ բոլոր խնդիրների պարագայում մենք ունենք երևույթ, որտեղ գրած է, որ Հայաստանի Հանրապետությունը սուվերեն երկիր է, պետք է դրանով առաջնորդվելու գնալ։ Եվ բոլորիս պայքարը ինձ թվում է դրան պետք է միտված լինի։ Հասարակության մեջ շատ բան է գրված։ Իդեպ ուզում եմ փոխեմ, ինչպես եք վերաբերվում դրան։
Այն որ մենք կողմնակից ենք եղել միշտ, որ ժամանակական բարեփոխումները պետք է գա։ Ժառանգություն, այսինքն։ Այո, ուղղակի դա խնդիր կա, թե տեքստը փոխվելուց արդյոք դա կդառնա իմ սոցիալական օրենքը եւ դրանով կառաջնորդվեմ։ Այստեղ գալիս է մի մեծ խնդիր, օրինակ նույն դատականը վերցնենք, հա, ի՞նչ տարբերություն քանի աստիճանի է, դատավորը ազնիվ է դատելու թե ոչ։ Պետական ծառայողը ազնիվ է աշխատելու թե ոչ։ Զսպողական եւ ստուգական մեխանիզմները իսկապես իրար կարողանա են բալանսավորել, թե նորից կմնան փաստաթղթի վրա։ Եթե նայեք, այսօրվա նորից գրածով շատ ու շատ բաներ կարելի է անել։ Այնպես որ այստեղ խնդիրը գալիս է հավատալու, թե արդյոք սա ժամանակն է այս մի հարցի ցով առաջնորդվելու եւ մտածելու, որ այսօր ունենք համանական ճգնաժամ, կան հարցեր, որոնք չի ստացվում լուծել մեր երկրում եւ մենք պետք է այստեղ մի մեխանիզմ փոխենք։ Դրա համար այն, որ մենք պատկերացում ունենք կամ տեսլական ունենք, թե ինչպեսին պետք է լինի Հայաստանը գնալով պարլամենտական կառավարման մեխանիզմին, չի նշանակում, որ ուրիշ գործ թողած պետք է անպայման նստենք եւ զբաղենք։ Այդ գործը երկար, ասենք 2-3 տարվա այդ հողը չեն քվեարկելու այդ համազիսը։ Եվնականաբար բոլորս ապրելու ենք այս երկրում, կտեսնենք ոնց է գնալու այդ գործընթացները, ամենը իր բաժին ներդրումը կունենա, նույնիսկ շատ ժամանակ մարդիկ, ովքեր որ ոչ կողմ ոչ դեմ են արտահայտում, դա էլ է խնդիր, որ մարդը անտարբերությամբ է դարձած իր երկրի հանդեպ եւ այստեղ ցանկացած քաղաքական ուժի համար խնդիր է, որ մարդու մեջ արտնացնի սերը դեպի իր հայրենիք եւ մտահոգությունը։ Քննարկումներին, հա, ծրագրի քննարկումներին դառնալով, արդյոք դրանք չափից դուրս քաղաքականացված չէին, հա, այսինքն մարդի քաղաքական քննադատություն էին հնչեցնում կամ քաղաքական գովասանք էին հնչեցնում ծրագրին, եւ միայն հատուկ այն մարդիկ, ասենք Հրանտ Բագրատյանը, ազուտ մասնագիտական, այսինքն տնտեսագիտական մոտեցում էր ծավալում։ Ինչ մոտեցում է պետք կառավարության ծրագրին ցուցաբերել։ Ես թվում եմ մենք ունենք ազգային ժողովի մարդիկ, ովքեր ունեն իրենց յուրատուկ ծրագրերը եւ ամեն մեկի իմաստով ասած, այն որ կար մասնագիտական Հրանտ Բագրատյանի կոնկրետ ասած կետերի, Արծիվ Մինասյանի իր բոլոր խնդիրների իմաստով ներկայացրած, ես փորձեցի ին ոչի մեջ մնալով բացատրել, որ պետքի երևույթները քողի ներքևան է, հա, օրինակ ներդրումային բոլոր խնդիրները պետք է լինեն բաց, թափանցիկ, եւ պետք է առաջնորդեն հանրային շահով, այլ ոչ թե մասնավորի շահի խնդիրների մասին։ Կային շատ նաեւ այդպես ասած քաղաքականացված երևույթներ, բայց դա էլ հենց կառավարության ծրագիրն է։ Եվրջո դա ծրագիր է, որով կառավարությունը ասում է, որ 3 տարով առաջնորդվելու այս երկրում։ Բնականաբար պետք է լինեն բոլոր սպեկտրի ելույթները, եւ հենց այդ իմաստով գալիս էր այն հասկացությունը, որ շարգրգիր քննարկումներին բոլորը պատրաստ են։ Իսկ եթե լինի վստահության նաեւ գլխավոր խնդիրը, ապա ըստում է ունենանք ինչ-որ չափով առաջընթաց։ Անվստահության պատճառներից մեկը ըստ ընդդիմադիրների այն է, որ նախարարները զբաղվում են բիզնեսով, չնայած նու ակտիվորեն հերքում են եւ հանրապետականի անդամները եւ վարչապետը, բայց ճիշտ ասած հավատս չի գալիս, որ նրանք չեն զբաղվում բիզնեսով։ Դա անվստահություն։ Ես էլ չեմ հավատում, որովհետեւ չեմ կարող պատկերացնել, որ Հայաստանում նույնիսկ սեփականատեր լինելով, նայեք, մի կողմից մենք մի քանի անգամ դա բարձրացանվեց, որ մարտիկան, որոնք սեփականատերեր են, հետո Հայաստանը այն երկիրն է, որտեղ այդպես ասած արժեթղթերի շուկան կամ մասնաբաժիններով, այդպես ասած թիմային կառավարման մեխանիզմները չի աճում, դա ավելի շատ 2-3 հոգանոց լավագույն փայատերերի խնդիրն է, այն էլ բարեկամներ են իրար հետ գալիս։ Երբ որ մենք գիտակցում ենք, որ այդպես ոնց կարանք մտածենք, որ սեփականատերը իսկապես կվարձի մի հատ գործադիտ տնօրենք, ասի այսօրվա դուս այս անում, ամբողջ մի տարի ես քո այդ որևէ խնդիր չեմ ունենալու, դու իմ երեսս էլ չես տենալու, ունես խնդիր իմ համար եկամուտ ապահովելու, իսկ նրա համար, որ ես հավատամ, որ դու ամեն ինչ ճիշտ ես արել, ես վերջում աուդիտ կվարձեմ եւ ես քեզ կստուգեմ, խնդիր կլինի, կհեռանաս աշխատանքից կամ այո, միչեվ այս մտածելակերպը չձևավորվի, մենք պետք է այդ հավատը չի գալու։ Հիմա նույն այդ ժամանակ աուդիտի քննարկման ժամանակ ես այդ հարցը նայի բարձրացրեց, որ աուդիտը պետք է մարդկանց մոտ գիտակցվի, որ դա ներդրում է քո հիմնարկի ավելի մաքուր լինելուն, քո հիմնարկի ավելի ճիշտ աշխատելուն, քո գործարանին միգուցե ճիշտ կառավարման համակարգերին։
մեր դիմախոսները ներկայացնում են, որ ոչ, գիտեք, աուդիտը դա ծաս է, բեռ ենք դնում մարդկանց վրա։ Ինչը նշանակում է, որ ինքն է ցանկանում վճարում այդ աուդիտի համար։ Այդպես պետք է լինի։ Բայց բնականաբար պատվիրատուն սեփականատերն է լինում։ Իր համար է այդ ամեն ինչը։ Որևէ գործադիր մարմնի համար չի ցին, որ իրան գալիս ստուգում են։ Հարկային, որ գալիս ստուգում է, դա պետության հաշվին է ստանում, չէ՞։ Պետության, բայց ինչի՞ է պետությունը դանում, որտեղ պետությունը ուզում է հասկանա այս իր գտնվող տարածքում շենքերը, աշխատիրը եւ այլն։ Ճիշտ են աշխատում, առողջուկին են չեն խափում։ Թե որ ինքը ինչպես ամբողջ երկրի սեփական ատելության մեջ ունի իր վճարման գումարը, որը կոչվում է հարկ։ Արդյոք իրեն չեն խափել։ Իր ամեն քաղաքացին, որ այնտեղ աշխատում է, արդյոք ճիշտ է վճարվել։ Ես ուզում եմ ասեմ, հարկայինը ստուգում է պետության հաշվին, բայց դուք ուզում եք, որ նաև սեփականատերը իր հաշվին ստուգի, երկրորդ ստուգումը լինի, այսպես ասած։ Այս պարագայում բնականաբար դա հենց զսպողական եւ բանասարման խնդիրների շրջանակն է գալիս, երբ որ դու ունենում ես մի քանի վերահսկողական խնդիրներին։ Այստեղ իմ փիլիսոփայությունն է փոխվում, որ սեփականատերը ստուգելուց բացի ներդրում է անում, որակի բարձացման ներդրում է անում, ինքը դրա համար է ստուգում։ Հարկայինը ավելի շատ ստուգում է իրականության համապատասխանության կամ չհամապատասխանության խնդրի շրջանակն է։ Այսօրվա դրությամբ մենք ունենք բյուջետային հաշվետվության քննարկումները ազգային ժողովում, այն մի քիչ առաջ այնտեղից եմ գալիս։ Այդ հարցը բարձացեցի վերահսկողական պալատը, ասեց, ես ընդհանրապես ստուգել եմ, որ թվերը իրար հետ համապատասխան են, հա, որ ամեն ինչ լինի։ Բայց եթե ես այն տարեկան զեկույցը բերեմ, այնտեղ կգրեմ մի քանի ծրագրերի որակական ստուգման մասին նաև։ Այսօրվա դրությամբ մենք ուղղակի գրել ենք, որ բյուջեին ոնց որ ծրագրավորվել է, այդպես կատարվել է, հա։ Այսինքն վերահսկիչ պալատը ստուգում է միայն բյուջետային, չէ՝ հիմնարկը։ Այ հիմա ինքը, այո, ինքը բյուջեի կկատարման խնդիրները, ոչ։ Իսկ դուք ասում եք, որ մասնավորն էլ պետք է եւ հարկայինի կողմից ստուգվի, եւ մասնավորի նախաձեռնությամբ։ Եթե սեփականատերը ունի գիտակցություն, որ ցանկանում է իսկապես չզբաղվելով իր հիմնարկով, այնտեղ ամեն օրվա կառավարման մեխանիզմ չունի, բայց միշտ վստահ լինի, որ ամեն ինչ ճիշտ է, ինքը պետք է չզլանա վճարի աուդիտի համար։ Վարչապետը ասաց, որ նախ հստապահանջել լինելու իր եւ իր մերձավորների նկատմամբ այն առումով, որ ըստ երևույթին ստիպելու է, որ նրանք հարկեր մուծեն։ Այ հնարավոր է, հավաքվում են, հա, խոշոր հարկատունները վարչապետի մոտ, ազնիվ պիոներական խոսք են տալիս, որ այսօր այդ մուծելու են հարկերը եւ դրանից հետո մուծելու են։ Եգինչ, մի գուցե մուծելու են, մի գուցե կբերեն եւ կունենանք մի ամիս իշխոր հարկերի թռիչք, բայց իմ համար հարկ ասածը դա իր մեջ երևույթ չի, որ եկել են բարեգործական խնդիր հարց լուծեմ եւ անեք ձեզ գումար, ինչ կանեք, կանեք։ Հարկը պետք է լինի հիմնավորված իր գործարանի կամ բիզնեսի շրջանառության խնդիրներով։ Չգիտեմ, եթե մեկը ներմուծող է, այսքան ներմուծ է, այսքան վաճառել եմ, նայեք, ավելի շատ եմ ներմուծ, ավելի շատ եմ վաճառել, հարկս ավելի ավելացել, դե շատ եմ վճարում։ Այն ստեղ է հետաքրելու։ Հարկային վճարները, մուտքերը ավելացնելուց հետո գնալու ենք ստուգենք, թե այդ կներեք, ինչ փոխվեց այս շուկայում, որ մի ամսվա մեջ ծած թռիչք ունեցանք։ Միգուցե մենք ստուգենք, դրանք բարձրի, որ այնտեղ իսկապես մեզ խափել է, չէ՞, որ օրենք խախտելը, որևէ օրենք խախտելու համար պատժվել է, այս երկրում դեռ ոնց որ թե առնվազն գրած թղթի վրա լինելու մեխանիզմ է, որը պետք է լինի։ Այ երբ որ ասում են զբաղվելու եմ իմ մերձավորով, ու խնդիրս դնելու եմ նա համար, որ պետք է ճիշտ աշխատել, մաքուր աշխատել, իմ համար գաղափար այն է, որ պետք է ստուգել, եւ եթե ինչ-որ սխալներ են եղել եւ սխալների համար պատասխանատվություն պետք է լինի, եւ այն միջոցառումները պետք է ձեռնարկել, որ այս կետից այն կողմ ճիշտ աշխատեն։ Այլ պարագայում 1-2 ամիս թե կոչի բարեգործական ինչ-որ ներդրում հարկեր մուծելու շաբաթօրյա, այսպես ասած, հա, ինստիտուտը ճիշտ մոտեցում է։ Մենք պետք է հասկանանք, որ ինստիտուցիոնալ ընկալումը պետության պետք է զարգանա այնքան, որ այն ֆունկցիաները, որ պետությունը պետք է անի, պետությունը պետք է անի։ Այն ֆունկցիաները, որոնք մենք հարուստ մարդկանց ունենալով մեր շրջապատում ցանկանում են մի բան ավել անեն բարեգործության խնդիր անել, շատ լավ է, թող անեն, թող դա զարգանա, թող քաղաքացական հասարակության օժանդակեն ծրագրեր իրականացնեն, թող մշակութային միջոցառումներ անեն, թող ամեն ինչ որ ուզում են բարեգործական անեն, թող անեն, բայց դրա հետ միասին կա պետական ֆունկցիաներ, որոնք չի կարելի ասել, օրինակ գիտեք, այս ինստիտուտին ինչ-որ պակասներ կա, կարակ մեկնում եք մի քիչ ավել վճարեք այս ամիս այն փակին, որ վարկյանին դա անում եք, մենք այլևս չունենք այդ զսպումների եւ բալանսավորման մեխանիզմները, մենք կորցնում ենք բոլոր վերահսկողական ֆունկցիաները, մենք կորցնում ենք նորմալ հարաբերությունները եւ այդտեղ մտնում է արդեն այն, ինչ որ կոչվում է մասնավոր հանրային յուրահատուկ
հարաբերություններ, որը եւ միգուցե եղել է պրոբլեմա այս երկրի ի սկզբանե առաջօրվա։ Իսկ մա 20 տարի հենց այդպես էլ եղել, ինչպես որ ասում եք։ Դրա համար էլ ասում եմ, որովե մի ձև չեն կարողանում հաղթանակ այս։ Մի խնդիր, որ որոշել են գործընկերներ բարձրացնել, եկեք գնահատական տանք Տիգրան Սարգսյանի կառավարության, այսինքն այդ նշանակում է, որ ախ ինչքան վատն է նա եղել, ինչքան վատ է աշխատել, երկիրը թալանվել է, արտագաղթ եւ այլն, այսինքն դա մեր մոտ այդ ինչ որ վրեժ լուծելու կամ ինչ որ մի սիրտը հովացնելու ինչ որ այդպեսի տարբերակներ են։ Նայեք, ընդհանրապես աշխարհում ընդունված երևույթ է քաղաքական գնահատական տալու հարցը, երբ որ գալիս է։ Բայց եթե քաղաքական գնահատական տալուց հետո այդ բարերը, այդ նախադասությունը արտասանելուց հետո չի լինելու նաև իրավական գնահատականների հարցը, ինչ որ մեկն էլ վերցրեց իր վրա այդ ռիսկը, ասեց՝ «Բաթ աշխատել»։ Մութ ու ծուր տարիներ են եղել, չգիտեմ ինչ ա եղել։ Այս պիտակավորումների խնդրի շրջանակը, եթե չկա իրավական պատասխանատվության հարցը, ուղղակի վերջում մնալու է այդ պիտակավորման հարցի շրջանակը։ Այստեղ ես երկրորդ կողմին կանեի, որ ոնց անեմ, որ այլևս որևէ մեկը չթույլ տա այն սխալները կամ չաշխատի այն նույն ոճով, որը վերել են այս խաններին։ Ի վերջո մենք մի բան պետք է հասկանանք։ Ցանկացած մտածելակերպի մակարդակի վրա որ սխալը որ կատարվել է, նույն մակարդակի վրա չի ուղղվում։ Պետք է փոխես մտածելակերպը, որ կարողանաս այս խալը ուղղես։ Մենք այստեղ պետք է գանք, այն դրա համար եմ ասում, այդ քաղաքական գնահատական տալու պահանջը դա աշխարհում ընդունված խնդիր է։ Բայց եթե չի լինելու իրավական դրա հետևանքները, ինքը ուղղակի կմնա հերթական մի հայտարարություն։ Վերջին հարցը, համագործակցել, չհամագործակցել, այսինքն համագործակցելը երևի ձեր գործընկերներից շատերը պատկերացնում են, որ լավ հարաբերություններ ունենալ վարչապետի կամ մեծամասնության հետ, իսկ ոմանք ասում են համագործակցել դեմքը վերակերպել, նույնպես համագործակցել է, այսինքն դուք ո՞ց եք պատկերացնում, ընդդիմություն լինելով կարելի է համագործակցել իշխանությանը։ Եթե իշխանական համակարգերի մեջ ենք, համագործակցության խնդիրը նաև գալիս ասենք պարլամենտում նստած մեկը կողմ մեկը դեմ է քվեարկում, դա իր իմաստով որոշման գինն է, բանը, մա համատեղ իշխոր որոշումների գնեն ենք, մենք որոշում տալիս ենք, կողմ ենք խոսում, քննադատում ենք, այդ քննադատությունը շատ ժամանակ կարող է լսեն, իսկապես չգիտեմ եթե ականջ լուրջ կլինեն, անկալ են, փոխեն եւ այլն։ Մարդիկ կարող են նույնիսկ պարլամենտում չլինեն, նույն ձեւի շաբաթը մեկ պրես կոնֆերանս տան եւ պատմեն իրենց տեսակետները ներկայացնեն, կամ դուք թերթում գրեք, որը վստահ եմ, որ առավոտը շուտ բոլորը այդպես կարդում են, ամեն ինչը հիմա կարճում է այդ փոխհարաբերությունների շրջանակը։ Ցավոք սրտի մենք նույնպես բառային համագործակցության խնդիրները փորձում ենք ավելի շատ մի բան անել, որ եթե դու իմ հետ համագործակցում ես, դու իմ ամեն ինչին հա պետք է ասես։ Այստեղից նաև ձևավորվել է վերաբերմունքը իշխանություն հակառակը, կամ ծախվել է, կամ իշխանություն եւ ընդդիմություն խնդիրը։ Մենք ինստիտուցիոնալ այս երկու երևույթներին չենք մոտենում։ Դա համար երբ որ օրինակ ասում ենք ընդդիմությանը տրամադրել վերահսկողական ֆունկցիաների կատարում, ասում ենք, որ մեկի տանենք, այն նայեք Սիմոնը սիրուն աչկերով է, Պողոսը ոչ, այն Սիմոնի հետ կհամագործակցեմ, բայց որտեղ ցանեմ Սիմոնը պրոբլեմ կունենա հանրության մեջ, կասեն ինքը համագործակցում, դա մա եկեք ձեզ չտանք։ Իրականությունը դա չպետք է լինի։ Եթե ես հասկանում եմ ինստիտուտը, այդ ֆունկցիաները օրենքով տրամադրում եմ ձեզ։ Դուք ձեր մեջ նստեք, որոշեք, Պողոս, Սիմոն, ով որ կլինեք, նստեք ձեր համար որոշեք, թե ով կլինի այդ մի կոնկրետ տեղում նշանակված կամ առաջադրված իր խնդրի համար։ Այդ ժամանակ մենք դիտարկում ենք իրար ինստիտուտների պես։ Համանդրությունը պետք է դա որոշի։ Մեր մտածելակերպը ցանկացած համանդրությունը կարող է վաղան նույնիսկ ունենալ այդ ընդդիմության մասին օրենքի շրջանակում կամ իշխոր խնդիրների հարց, բայց եթե մեր մտածելակերպը պատրաստ չլինի, այլ նորից ընկնելու ենք անհատների հետևից։ Ես գնահատում եմ անհատի դերը պատմության մեջ, բայց ինքս հավատում եմ ինստիտուտների հզորությանը եւ ուժին, եւ ցավոք սրտի այն մեր պատկերացումների մեջ խնդիրը, որտեղ առաջնորդությունը այնուամենայնիվ կապվում է կոնկրետ անձի հետ, երևի պետք է այդ տրանսֆորմացիան ասնի եւ մենք հասկանանք, որ այլևս առաջնորդությունը դա մեր տեսլականն է, դա այն խում մարդիկ են, ովքեր որ կարողանում են միասին կիսեն նույն արժեքներով շարժվել առաջ, եւ ըստ դրան կտեղի կունենա փոփոխություններ նաեւ մեր ընկալումների մեջ եւ մեր պատկերացումների մեջ, թե ինչ է նշանակում պետությունը, նույն հարկ վճարելու ինստիտուտը, նույն հարկ չվճարելու ինստիտուտը, հա, ու եւ այս բոլորի շրջանակներում ընկալումները կան այն ուղղության վրա դնենք, որ մենք ասենք, մեզ պետք է հզոր Հայաստան, եւ մենք գնում ենք հզոր Հայաստանի համար։ Հզոր Հայաստանում
շատ լավ կլինի, որ բոլոր երևույթները լինեն, ոչ միայն լավը լինի։ Վատն է լինի, միջին է լինի, որտեղ առաջինը, երբ որ կա լավ ու վատ, դու համեմատության խնդիր ունես, երբ որ կա ճիշտ ու սխալը, նույնպես համեմատության։ Չվախենանք նրանից, թե մենք ինչ ունենք, վախենանք նրանից, որ ունենալով չօգտագործենք։ Այդ է ավելին թույլ կողմնա։ Շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում ենք։